Հեղափոխությունից հետո վերադարձա, որպեսզի վերականգնեմ իմ 4 ֆաբրիկաների ընթացքը, ճակատագիրը, գործունեությունը, բայց պարզվեց ավելի դաժան բաների արժանացանք, ամբողջը վաճառվեց, թե գույքը, թե տնտեսությունները, լավ էդ ամեն ինչը իր հերթին, սենց լրատվամիջոցով էր կարողամ խոստանալ, որ ընդհանրապես թշնամության այդ գործ չեմ ունենալու, որ մարդիկ հանգստանան, կորցրածը կորցրածով ինչ կատարվեց, էլի մենց ինդետ եղավ, քնիչը կանչելա, ինչ-որ մի 17 թվականի համար պատասխան տալու, 17, 18, չգիտեմ, 16 գնդեվազի ֆաբրիկայի, որը 3 տարի իմ կառավարման մեջ չեղել, գործել, աշխատել, մարդիկ աշխատացրել են, գիտեմ, որ իմ գործ ընկերոջ մոր վարորդի ազգականներն են աշխատացրել, ինչ-որ եղել, հիմա քնիչի մոտ ինչ կատարվեց, կանչելա առերեսման, որը շատ վատ եմ զգում քնիչի համար, որ մարդիկ լա դեր գործում աշխատում են, ինչ կատարվեց, քնիչի առերեսմանը կանչեմ մարդիկ, որոնց տենում եմ մեկին, բաբշե չեմ տեսել, մեկին տենում եմ, երկրորդ անգամ, երրորդին, երրորդ անգամ, ուտեղ տենց բանավեջ, գցենք իրանք ինչ-որ թելեր էին թելում, իմ հին գործ ընկերոջ հետ կապված, տենց վիճաբանություն բան, որը շարունակվեց նաև ներքևում, հա, կարող վատ պայեցինք ինչ, բայց մենք էլ ենք մարդ, էլի, չի կարելի տենց, ցանկեցի քնիչին, ասի սենց ինձ իդետ է, էլի, ինչի ներքև, որտեղ փաստաբանին բրդե մեքենան կոտրել են, էլի, ինչի գոնե, տեսնենք ինչ ընթացք է տալի, դու տեսար, որ արդեն լարված էր, էլի, դու պատկերացնում ես, որ ուրիշներ են, վատ բան ալիներ, էլի, ներքևը, որը կատարվեց, այնտեղ ամենակարևորը բոլորը ֆիքսած է, կամերաները ֆիքսել են, մոտեցան այդ իրավապահները, արձանագրություն կազմեցին, փաստաբանի հետ կապված, ես լրատվամիջոց կարի, դեր, ինչ եմ ուզում ասեմ, էլի, սենց պրոստը վերջի հայտարարությունը, սա եվ էր ոչ մի լրատվամիջոցով չեմ խոսի, մարդիկ անպաշտպան են, ամեն ինչ գնում է դեպի վատը, շատ վատ է, ես իրավունքով եմ խոսեմ, որտեղ ես քաղաքական գործի չեմ, ոչ այն դիմադիր եմ, ոչ էլ է, շատ վատ է, եթե դաժե տերյակ չի պանում վարշապետը, այդ ածը բան, բոլորը գնացել են տուպիկ, եթե հիմնարկները չեն աշխատել, մարդիկ էլ արդեն ընկան են ուսացված, չեն էլ դիպում, երևի մարդուն տալիս պանում են, նոր են դիպում, ընդհանուր իրավիճակը նորից եմ կրկնում, շատ տխուր է, ես էլ ուզում եմ արտահայտվել, որ ընդհանրապես թշնամությամբ չեմ զբաղվել ժողով, սրանով վերջացնենք, դեռ չգիտեմ քնիչի ճակատագիրը ինչ է լինելու, բայց շատ վատ պայծ իրան, ամենակարևորը, ինքը տրամադրված, պարապած, մարդկանց ոնց կբերես առերեսման, եթե մարդկան չես ճանաչում, ինչ ասեմ, շատ վատ, քնիչի անազգանը կը լինի թե Վահան, Ամիրխանյան, այդ մաքսային, հատեսա մաքսային և հարկային քնչական վարժությունն է, էլի։ Այսինքն հիմա ձեր պահանջի հիմնական, որ դուք կապ չեք ունեցել 17 թվականից հետո գնդվազի հետ, և այդ հարկերը ձեր հետ կապ չունեն։ Հա, ընդհանուր, մեկ ինչ է կատարվում, ամբողջը գնացել է սննկացման, ասում եմ, պարոն քնիչ, ես գցենք իրավաբանությունից թեթև հասկանում եմ, երբ որ ես գնացել եմ, այնտեղ շատ հազարավոր գլուխ թռչուն է եղել, բա որ դուք ակտ եք գրացել, այսինքն հաշիմների վրա կալանքա եղել, բան, ուրա, խնդրում եմ, սնանկացման պրոցեսի ժամանակ բոլորը ասում են, սնանկի կառավարը չի, դա փաստաթղթեր չի տվել, սնանկի կառավարը ուրիշ է, ասում եմ, լավ, այդ հաբելը վաճառվել է, չէ ինչ-որ մի ֆիրմայի, ասում եմ, բայց 10 միլիոն, այնտեղ 200 միլիոն, 100 միլիոնի հավա վաճառվել, 10 միլիոն ոնց պետական հարկ տուշտուգանք չի վճարվել, էլի, ակտեղի չի վճարվել, ես իրան սենց հարցրել եմ, տալ ինքը բերել է մարդկանց, ցենք այդ երիտասարդները խիճը սրա տանջում, ոչ կապ չունեցող մարդիկ են, էլի, բայց ինչ-որ մի կա, չէ՞ մեր ես հայերի մոտ, որպեսզի մեկին լավ վերևաս, լինելու համար ինչ-որ մի վատ բան անես, որ լավ վերևաս, դա դեր գալիս է 30 տարի, այդպես, ընդհանուր, ինչ ասեմ, լավ բան չի սպասում, այդ լա հեչ, անտը չեշտում եմ, լուրջ չեն ընդունում, եթե մնացել Հայաստանում, ստեղծում եմ հասարակական կազմակերպություն, այս ասում եմ շատ եմ բարձրում, բայց դա շորշափում եմ, էլի, ժողովրդական վիճակներ, որ իմ վիճակում աստված ոչանի էլի մարդ հայտնել, էլի, կարող ընդամենը մի 10-20 ենք, բայց որ սենց նայում կլինենք հազարավոր։
Իսկ այդ 3 հոգուն որ բերել էին, ներկացրել են որպես ինչ, քնիչը որ բերել էր։ Մեկը տնօրեն է եղել, մեկը ազգական բան, ես գիտեմ, ցենք իմ գործընկերոջ մոր վարորդի քրոջ տղաներ, այդպես գիտեմ նրանց, էլի, կամ բան։ Բայց թե եթե իրանք են զբաղվել գնդեվազով, հասկացանք, բայց բա մենք դուրս չենք որը գրավադրված է շենք շինությունների, տեխնիկաներ, մեքենաներ, սարքավորումներ, ամեն ինչ վաճառվել է, հլա թռչունը իր հերթին։ Այսինքն դու ո՞նց չես կարողացել այդ գումարները հանել, վճարել, հիմա դու ինձ կանչել ես, անմեղ դեմքով նայում ես աշկերտից մեջ, վրոդի գործ ես անում, ու կոնֆլիկտային վիճակ ես ստեղծում, ու վախվում ես ինչպես ներքև, բայց մորթել ենք իրար, դու ճիշտ ես մենք բացատրություն տաս, եթե դու կոնֆլիկտային ես տենում, դու անպայման ինչ-որ բան պիտի կանչեիր մարդիկ, այսինքն սենց ամեն օր պարզ շարունակվի, օրինակ փողոցում, դրսում, այսինքն ճշտամանքը սենց շարունակվելու այս կա մինչև զոհեր չլինեն։ Էդ այդ կրտուքը հուլիսի 27-ին է եղել, թե 24-ին։ Ունես փողոցի վրա, անկան վատեր, բանկի ոստիկան աչքս ընկավ, ինչքան էլ գոռում ես, կռվում ես, մարդը ուշադիր պատոնից նայում է, ասեն այդ ամեն ինչը բրցան նոր դուրս եկի դուս, այսինքն всё էլի կործանման եզրին են գնում են դեպի անդուն, ինչև իրանք ես ամեն մարդ իր հարցերը լուծի, երկիրը քանդելու։